Մանկական զարգացման հիմնադրամը հանդիսանում է մասնագիտական ծառայությունների իրականացնողը մարզում, պատվիրակված է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, ինչպես նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Այս ընդդի առավելությունը կայում է նրանում, որ մենք փորձեցինք սեպտեմբերյան դեպքերից հետո անպայման այդ սենյակը ունենալ։ Կարևոր է, որ այսօր այս սենյակները համալրված են նաև համապատասխան դիդակտիկ նյութերով, եւ հենց այդ դիդակտիկ նյութերի միջոցով մենք կարողանում ենք շարունակել մեր աշխատանքները եւ իրականացնել մեր աջակցությունները։ Այս կենտրոնի առավելությունը կայանում է նաև նրանում, որ համայնքի ցանկացած բնակիչ իրավունք ունի օգտվելու այս կենտրոնից։ Հայաստան և մարդը կարիքի մեջ կազմակերպությունների համատեղ համագործակցության արդյունքում մենք ունեցանք Վայոց ձորի մարզը, իդեմս Կեչուտի, Վերնաշենի և Խնձորդի ունեցան այս հատուկ կահավորված սենյակները, որոնք ծառայելու են հետագայում համայնքին և գրանցելու ենք այստեղ հաջողված դեպքեր և միանշանակ աշխատելու ենք երեխաների համար և ունենալու ենք զգալի արդյունք։